Տարկետում ոչ միայն լինելու է, այլ տարկետում անպայման լինելու է։ Եվ այս օրենքի նախագիծը հենց այդ տարկետման մասին է։ Ես վստահ չեմ, դուք օրենքի նախագիծը մանրամասն կարդացել եք, թե չէ։ Հուսով եմ, որ կարդացել եք, որովհետև ձեր վրա վերցնում եք պատասխանատվություն հասարակությանը իրազեկելու և մոբիլիզացնելու այդ օրենքի շուրջ։ Իսկ դա իր այդ բերակը։ Եվ եթե դուք կարդացել եք այդ օրենքի նախագիծը, դուք պետք է ընդունեք մի բան, ու կարծում եմ կընդունեք։ Առաջի անգամ 25 տարվա մեջ Հայաստանի անկախության պետությունը և պետության ամենակարծր կառույցան դիսացող բանակը քաղաքացուն առաջարկում է 4 այլ ընտրանք։ Այսինքն, եթե սահմանադրության մեջ ֆիքսված է, որ արական սեռի քաղաքացին պարտավոր է մասնակցի երկրի պաշտպանության օրենքով սահմանված կարգով, սա առաջին օրենքն է, որը 18 տարի լրացող քաղաքացուն արական սեռի տալիս է 4 ընտրություն։ Այդ 4 ընտրությունը պետության համար և ծախս են, և բեռ, և ռեսուրսային, և ֆինանսական, և կազմակերպչական, և մարդկային։ Բայց դրանք խորը մտածված առաջարկություններ են, որոնք ուղղված են երկիրը առաջ տանելու։ Ուզում եմ միանգամայն ձեր ուշադրությունը ավելեմ, ոչ թե մարդկային ռեսուրս շատացնելու։ Մարդկային ռեսուրս շատացնելու շատ ավելի պարզ մեթոդներ կան, որը ես բարձրաձայնել եմ նաև խորհրդարանում։ Մենք կառավարությունում առանց ազգային ժողով մտնելու, մյուս տարվա բակալավրատուրայի, ասպիրանտուրայի, մագիստրատուրայի տեղերը տարկետման իրավունքով 3 անգամ քիչ էին տնում, ասելով, որ 3 անգամ քիչ են շրջանավարտները 12-րդ դասարանների հաշվի առնելով 12-ամյա կրթության անցման այդ տարի լինելը 18 թվի, դրանով սա վերջանում էր։ Բայց մենք ինչ ենք անում, մենք դրա փոխարեն ձեր ասած 500 տեղ է Իսրայելում տարկետում, 500 տեղ մոտավորապես տալիս ենք տարկետման մեր են ուսանողներին, որոնք 18 տարեկան որոշում են, որ իրենք ուզում են բանակ գնան, որպես սպա, ոչ թե որպես շարքային։ Եթե դուք ելնում եք նրանց, որ կա կատեգորիա, որը պետք է չծառայի, ես դրա հետ սկզբունքորեն համաձայն չեմ, ու որևէ ցույց ու դասադուլ ու գործադուլ և այլն ինձ հակառակի մեջ չի համոզում։